Մեր հաջորդ համարը կանանց գեղեցկության մասին է ու այդ ինձ համար շատ ծիծաղելի է։ Իսկ ի՞նչն է քեզ համար ավելի ծիծաղալու։ Դե, այն է ծիծաղելի, որ ես այդ համարում չկամ։ Հայտարարի, Կարեն ջան, հայտարարի։ Հասկացա։ Եվ այսպես երկու շատ մոտ ընկերուհիներ կաֆեյում բեմ հարտակում են Տոման և Զարան ձեր բարձր ծափարությունների ներքո, խնդրեմ։ Ես որ մենք իջ ուշացա։ Լավ էլի կյանք, իսկ ինչեր ես խոսում, կարող ա՞ տենց մենք կներեսով ենք իրար այդ շփումի։ Ես ինչ սիրուն ես, ես ինչ վերջնալուքը։ Սիրտ, ես միշտ ասել եմ, քո ճաշակը ուրիշ ա։ Լավ էլի։ Շշմելու ճաշակ ունես։ Լավ էլի, լավ էլի, լավ էլի գանձս, դու չգիտես, որ ճաշակը ես քեզանից եմ սովորում։ Ասա, ասա։ Ես ինչ ես ցանել, կոկոնա։ Օ, լսի, շատ լավ, նա պրոստը շատ թանկ է, շատ։ Հալավ կարող է քեզանից լավ աղջիկ պիտի ցանելի։ Ներողություն աղջիկներ, այս կոկտեյլը այն կողքի սեղանի երիտասարդը հյուրասիրեց աշխարհի ամենագեղեցիկ աղջկան։ Աշխարհի ամենագեղեցիկ աղջիկան հյուրասիրած կոկտեյլը դու հենց նոր քաշեցիր քո առաջ։ Ես ճիշտ եմ, հա՞։ Դե եթե քո Էժան ու Անդուր գույնի լինզաները ճիշտ են ցույց տալիս, այո, դու ճիշտ ես, հա՞։ Լսի, աղջիկ ջան, արի առանց լինզաների նայենք իրականությանը, հա՞։ Այդ ես չեմ, որ Instagram-ում 200,000 հետևորդ ունեմ, հա՞։ Այդ մարդիկ քեզ պատպիսկա են եղել, որ իմանան դու որտեղ ես ու հանկարծ այդ նույն տեղը չգան եղավ։ Չհամարձակվես, չհամարձակվես այդ բոտեքս արած շուրթերովդ կպնես ես բաժակին, լսում ես։ Իմը գոնե շուրթերս է բոտեքս արած, իսկ քոնը հավանաբար ուղեղդ, որ մտածում ես, թե աշխարհի ամենասիրուն աղջիկը դու ես։ Ի տարբերություն քեզ, այդ ամեն ինչ ինձ տրված է բնության կողմից։ Ում կողմից? Բնության։ Ոյ կմիռեմ, բնության, բնության։ Ահա, այդ քո պլաստիկ վիրաբույժը ազգանունն է, չէ՞, Արմեն Իսակովիչ բնության։ Ի՞նչ դու մտածում ես, ես աշխարհի ամենասիրուն աղջիկը չեմ կարա լինեմ, հա՞։ Կարած կյանքս, կարած, բայց մենակ մի դեպքում, եթե աշխարում մնան երկու հոգի, դու ու Սերգեյ Դանելյանը։ Ո՞ր մամա ջան, ու այդ խոսում ա մի մարդ, ով Հելոուինին առանց ոչ մի բան անելու հանգիստ կարա գնա։ Ու դա ասում ա մի մարդ, ու մակիաժի տակ իրականում թաքնված ա Անգելա Մերկելը։ Ես քեզ այսպես փոքր ժամանակվանից ճանաչում եմ։ Հիշում ես, հիշում ես, հիշացնեմ, մեզ բոլորից վախացնում էին Մեշոկ Պապիով, իսկ ես պրոստը Հայլին էին ցույց տալիս։ Շատ ծիծաղել եմ, շատ։ Ու այդ ամեն ինչ ինձ պատմում ա մի մարդ, ում բժիշկը ծնվելուց դեմքին ա չափալախել, որովհետև շատ երկար մտածում էր, թե որտեղ ա դեմքը, որտեղ ա տուտուզը խառնվել էր ամեն… Են ձորը, հետո դելը դեղից իջտ էին, կծեին քարակերի ձորը։ Շատ զուրացեցիր, որ դու հիշեցիր քոմ տգեղ մանկությունը, տակից դուրս չել դա։ Այո, իմ մանկությունն ես անում կպծնուն, հա։ Լսի, ուրեմն կհիշացնեմ քո մանկությունը, հիշում ես պսուկներդ, պսուկներդ։ Ինչ ասես անում էիր, չէր ասում, հիշում ես, հիշում ես, պայքարում էիր, գնացիր վիրաբույժի մոտ, գնացիր բժիշկն ասեց, աղջիկ ջան, դա պսուկներ չեն, դրանք կրծքերն են։ Դուք
չխոսաս եղավ, խոսամ։ Հիշում ես, որ դասատուն ասում էր, երեխաներ եկեք գրատախտակի մոտ, ամբողջ դասարանով գալիս են քո մոտ, այնքան գեշեր։ Հիշացեք, հիշում ես, որ քեզ դասատուն ուղարկում են Դավիճի հրազդան, որ գոնե մի քիչ ուշ գա իր գեշը։ Ճիշտ է, հիշեցի։ Հիշեցի ես մեր վերջին թուվ, հիշեցի դե աստա, հիշում է աստա, հիշում է, հիշում է, հիշում է, որ ոչ մեկ ես տենց էլ պարի չհրավիրեց, հավիրեցի, չհրավիրեց, հավիրեցի, դպրոցի պահա կհաշիվ չի եղավ, ավելի դեմը դպրոցի պահա կքանս է շիշավակող ալկաշը, ինչ բատ է, իկը կոյդ մեծ կրնչանքի թողականշները հավանել է, որովհետև համապատասխանում է իր վիզիտիլին, իր այդ ձյալին։ Իոպե, հիշացնեմ քո խոսրովի անտար հոնքերը, դեմքի տարև չեր անգնում, բորբոսնել էր սենց, բոտից գլուղ բորբոսնել էր սենց։ Հավջիկ ճան, մի խոսա, հա, ծիծաղս գալիսա, մի ծիծաղացու ինձ քանականաբար, բնականաբար, այն օրվանից որ դու այդ կնճռոտ մաշկդ պատյաշ գարեցիր, անընդհատ քո ծիծաղս գալիս, Ներողություն եմ խնդրում, ես սխալվել էի, սա ձեր չեն, հյուրասիրել, կներեք։ Կյանք, ես ինչ թույն տանալնի ես, կսե։ Մուկի քո նվիրած նոչես հիշում։ Ես ասում եմ սիրուն աննստեն մաշկիտ։ Ես ծնցողտ եմ, մազերիտ բալզամ ես սիրել այդ։ Հիշում ես ու միածին որոնք են դրոյդեն աջրում։ Լսիք մոլում մի հատ ունես թույն շոր եմ տեսել, արի շուտ գնանք վերցնենք, քանի մի հատ գեշո անդուր չի առել։ Ես գնանք եմ քո համար։ Սարա և Թոմա, շնորհակալություն, մեր բարձր ծափարությունները, մեր աղջիկներին շատ շնորհակալություն։ Իսկ մենք կրկին շնորհակալություն ենք հայտնում Quiz, Accessorize և Jennifer խանութ սրահներին, ինչպես նաև New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Beauty Fabric գեղեցկության սրահին, մեր աղջիկների այս հրաշալի make-up-ը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Melinne Beauty Salon-ին, մեր աղջիկների այս շքեղ վարսահարդարման համար, ինչպես նաև շնորհակալություն ենք հայտնում Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայի Գաբաջանին։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, Women's Club-ներ Շանթի եթերում։ Մենք կրկին կհանդիպենք հաջորդ շաբաթ Շանթի եթերում։